Մայիսի 31-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կգտնվի հարավից ներթափանցող արևադարձային տաք օդային հոսանքների ազդեցության գոտում, որոնք ակտիվ կլինեն Հայաստանի ողջ տարածքում։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ հանրապետության տարածքում տեղումնաբեր անբավարարության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով, այսօր գիշերը եւ վաղը ցերեկային ժամերին բոլոր մարզերում կդիտվի առանց տեղումների եղանակ, իսկ օդի ջերմաստիճանն էլ կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է սպասվում Հայաստանի տարբեր հատվածներում։ Շիրակում տեղումներ չեն լինի, գիշերը մարզում կդիտվի 4-ից 9, ցերեկը 19-ից 23 աստիճան տաքություն։ Տեղումներ չեն լինի նաև Կոտայքում, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 3-ից 8, ցերեկը 19-ից 22, նախալեռնային հատվածներում գիշերը 10-ից 12, ցերեկը 24-ից 26 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում օրը կանցնի առանց տեղումների, գիշերը մարզում սպասվում է 4-ից 8, ցերեկը 19-ից 22 աստիճան տաքություն։ Անձրևներ չեն լինի նաև Լոռի Տավուշ հատվածում, Լոռիում գիշերը պետք է սպասել 5-ից 9, ցերեկը 20-ից 25, Տավուշի նախալեռնային գոտում գիշերը 6-ից 9, ցերեկը 21-ից 25 և Տավուշի հովիտներում գիշերը 12-ից 14, ցերեկը 25-ից 28 աստիճան տաքություն։ Արագածոտնում օրը կանցնի առանց տեղումների, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 3-ից 7, ցերեկը 18-ից 22, նախալեռնային հատվածներում գիշերը 9-ից 14, ցերեկը 23-ից 28 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում սպասվում է չոր և բավականին տաք եղանակ, Արարատի նախալեռներում գիշերը կգրանցվի 9-ից 13, ցերեկը 25-ից 28, Արարատի հովիտներում գիշերը 13-ից 16, ցերեկը 29-ից 31 և Արմավիրի մարզում գիշերը 11-ից 13, ցերեկը 29-ից 31 աստիճան տաքություն։ Վայոց ձորում տեղումներ չեն լինի, լեռնային գոտում գիշերը կգրանցվի 3-ից 6, ցերեկը 17-ից 20, նախալեռնային հատվածներում գիշերը 11-ից 13, ցերեկը 29-ից 31 աստիճան տաքություն։ Կայուն եղանակ է սպասվում նաև Սյունիքում, մարզի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 3-ից 6, ցերեկը 19-ից 22, նախալեռնային հատվածներում գիշերը 6-ից 9, ցերեկը 22-ից 27 և հովիտներում գիշերը 12-ից 17, ցերեկը 30-ից 34 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը մայրաքաղաքում կդիտվի 14-ից 16, ցերեկը 27-ից 29 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։